Ձեր կարծիքով ո՞վ է մեր ժամանակների իրական հերոսը։ Չունենք հիմա։ Հերոս չունենք։ Հերոս ունենայինք, սեն չէինք ասում։ Հայ ժողովուրդը։ Հայաստանում մեկը չեն։ Մոնթե Մելքոնյան։ Մեր ժամանակներում հիմա որ ապրում է։ Հիմա չգիտեմ։ Չգիտեմ։ Ժողովուրդը։ Երևի չունենք այս պահին։ Որտեղ մեր լավ հերոսների գլուխները կերան, ոչ մեկ էլ չունենք էլ։ Լավ հերոսներ ունենք, բայց այս պահին չկան։ Չեմ էլ պատկերացնում, որ այս պահվածքով ինչ որ մարդիկ կան, որ կարելի է ինչ որ մեկին վստահել, հավատալ, իր հետևից առաջնորդվել, տենց մարդ չունենք։ Որ կենդանի է հիմա, թե ճիշտն ասած ես դրսից եմ եկել, Սանկտ Պետերբուրգից երեկ եմ եկել, չգիտեմ ոնց իրական հերոսը, ինչ ասեմ, ով որ պայքարում է այս նոր կառավարության դեմ, նոր որն է, այս հինա նորա Փաշինյանը։ Ես հաճախ եմ հետևում YouTube-յան ալիքում Սանկտ Պետերբուրգում ու ուղղակի շոկի մեջ եմ, ինչ է կատարվում Հայաստանում։ Անարդարություն, ես չգիտեմ, ահավոր վիճակ է ստեղ։ Երևի ես ինքս էլ իրավունք ունեմ ստեղ ընտրություններին մասնակցելու, որտեվ երկու հատ двойной гражданство ունեմ, անպայման մասնակցելու եմ, թեկուզ այնտեղ посольство է մեր մոտ, դեմ եմ Փաշինյանին։ Երևի նոր ուժեր կգան, լավ կլինի։ Այդ դոկ կուսակցությանն եմ շատ հարգում, ճիշտ է, մի քիչ բառապաշարը այսպես թե այնպես, երևի դա էլ է ազդում, տենց էլ էր պետք, բայց այդ կուսակցությանն եմ ես համամիտ։ Այդքան բան, Ազիզ ջան։ Օ, դժվար հարց եք տալի, ոնց որ չունենք հերոս։ Ինչու՞։ Ես իմ տենց եմ մտածում։ Երկար ժամանակ է չունենք հերոս։ Չեմ կարող ասել, հերոս գնացի։ Այն շատ բարդ հարց եք տալի։ Այս անգամ չեմ կարող պատասխանել։ Իրական հերոսը մարդիկ են, էլի։ Մարդիկ մարդկանց դեպքերը, ով կարա լինի։ Դուք քաղաքականության մասին եք հարցնում։ Չէ, իմ համար կյանքի իրական հերոսները մարդիկ են, ուրիշ ոչ մեկ չի կարա լինի։ Որը կուլիսներում, բեմում, խառը տարբեր բաներ։ Շատ բարդ հարց տվեցիք, այս անգամ չեմ կարող պատասխանել։ Հասարակ ժողովուրդը։ Դժվար կարող ասեմ, հերոս չունենք հիմա։ Կնախընտրեմ չպատասխանել, այսօր շատ դժվար հարցում է արվել, բանալ այսօրվա իրադարձությունում։ Իշխանությունից այնքան կուշտ եմ, որ ոչ մի հարցի չեմ պատասխանի։ Չունեք տարբերակ։ Հերոսը մեր Եռաբլուրի տղեկն են, ուրիշ ոչ մեկ։ Ճիշտ ասած չգիտեմ։ Ժողովուրդը։ Հերոսը լավ ծնողներն են, լավ դաստիարակող հայրերը, մայրերը, կամ տատիկները, պապիկները, եւ վերջ։ Դրանք հերոս են, որ լավ երեխաներ են դաստիարակում։ Ջուլիետա։ Ժողովուրդը, որ բոլոր պայմաններում յոլա է գնում։ Մենք ժամանակներ մենք իրական հերոս չունենք։ Ժողովուրդը, որ դիմանում է։